Քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բաժանման մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Ընդամենը օրեր առաջ ընդունվեց համայնքները եւս մեկ անգամ խոշորացնելու օրենքի նախագիծը, որն ըստ իշխանության կհեշտացնի համայնքների կառավարումը, իսկ ընդդիմադիր պատգամավորների պնդմամբ ճիշտ հակառակը, սա նոր միջոց է կիրառելու իրենց լծակները այն համայնքներում, որտեղ ձայների մեծամասնությունը իրենցը չէ։ Իրենք ամեն երկ ուզում են համայնքներում ունենալ իրենց սրտի ուզած համայնքի ղեկավարը, եւ այն համայնքերում, որտեղ իրենց սրտի ուզած համայնքների ղեկավարները չեն, եւ այն համայնքերում, որտեղ իրենք որ զգում են, որ վերընտրությունները, նոր ընտրությունները ելի իրենց ուզածին չեն, դա նրանց ավելացնում են տարբեր բնակավայրեր, տարբեր համայնքներ խոշորացնում են, հիմնականում գյուղական համայնքներ, որտեղ գյուղական համայնքերով իրենք իրենց սրտի ուզած ղեկավարին կարողանան ընտրել, այսինքն ԿՊՆ-ն տեսան, որ ընտրություններում նախորդ ԿՊՆ-ն ինքան էլ քեսից ավել ձայներ չի հավաքում բոլոր համայնքներում, չի որ այդպես է, իրանք հիմա փորձում են խորացնելով այդ գործընթացը նորից իրականացնել։ Նոր խոշորացումներ կիրականացվեն սեպտեմբերի 25-ի ընտրություններում։ Համայնքների միավորման դեպքում Թալին խոշորացված համայնքի բնակչությունը կկազմի 37.6000 մարդ, Ճամբարակինը 15000, խոշորացված Ալավերդի համայնքինը 42, Տաշիրինը 28, իսկ Սիսիան խոշորացված համայնքինը մոտ 31.5000 մարդ։ Արմենուհի Գյուրեղյանը վստահ է, որ սա ճնշում գործադրելու միջոց է։ Պատգամավորի համոզմամբ ընտրություններին մասնակցող որոշակի խումբ դուրս է մնում քվեարկությունից։ Իրենք առաջարկում են շրջի կարգի ինստիտուտը ընդհանրապես հանել, այսինքն հիվանդանոցներում գիտենք, որ ստացիոնար գումար ժամանակ հիվանդները մասնակցում էին, չէ՞, համապետական ընտրություններին, հիմա էսկետնել են իրենք հանում եւ հիմնավորում են, ինչով որ կորոնավիրուսային համաճարակի ժամանակ հաստատի օրեն դա մեծ վտանգ է, հազար ժողովի անդամը վտանգի է ենթարկում իր կյանքը, նաև հիվանդների կյանքը, վարակի աղբյուր կարող է լինել, այսինքն իրենք չեն փորձում այնպիսի մեխանիզմներ կիրառել, որ վարակվելու հավանականությունը իջեցնեն, պարզապես մարդկանց ձգում են ընտրելու իրավունքին, ինչպես կարելի է այդ հիմնավորմամբ մարդուն ձգել ընտրելու իրավունքին, պարզապես կանայք, կինը, որը երեխայ ունի, ծննդատանը պարկած է, նա զրկվում է իր երեխայի ապագայի համար ընտրության մասնակցելու իրավունքի, որովհետև մի քանի տարի առաջ ապիկար իշխանությունը կորոնավիրուսային վարակի դեմ չէր կարողանում ճիշտ առնել ու ճիշտ քայլեր կազմակերպել։ Արդեն հայտնի է, թե ովքեր են գլխավորելու իշխող քաղաքացիական պայմանագրի համամասնական ցուցակները՝ մի շարք խոշորացված համայնքներում, այդ թվում Ալավերդիում, Բերդում, Թալինում, Չարենցավանում, Տաշիրում, Քաջարանում սպասվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում։ Ընդդիմադիրներից դաշնակցությունը մասնակցելու է ՏԻՄ ընտրություններին, հաստատեց Արմենուհի Գյուրեղյանը։ Այս պահին քննարկում են որտեղ առանձին, որտեղ դաշինքով։ Ցուցակների առաջին համարները դեռ հստակ չեն։ Զարուհի Սահակյան, Երկիրն Այսօր։